Ողջույն սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, պարոն Հակոբ Ասլանյանի աշխատասենյակում, եւ մենք հիմա այստեղ մի շատ կարճ միջոցառում ենք անելու, այսպես ասեմ, որովհետեւ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում մեկնարկում է Հայաստանի Հանրապետության գործող վարչապետի անվստահության գործընթաց։ Դուք գիտեք, որ վերջին 4 տարիների ընթացքում շատերն են խոսել այս թեմայով, սակայն մենք ունենք երկու падգամավորներ, ովքեր այստեղ են, պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլանյանը, ովքեր նախաձեռնում են այս գործընթացը։ Այսօր մենք հանդես ենք եկել արդեն այստեղ նախագծով, ուզում ենք ցույց տալ, որ կա նախագիծ։ Հիմա նախագիծը պարոն Ասլանյանը եւ պարոն Աղազարյանը կստորագրեն եւ մնացած բոլոր падգամավորները, 36 падգամավորները, պատիվ ունեմի падգամավորները, ովքեր հայտարարել են, որ առանց նախապայմանների կմիանան, եւ Հայաստան խմբակցության падգամավորները, ովքեր հայտարարել են, որ եթե լինի 8 ստորագրություն, իրենք նույնպես կմիանան, այսինքն երկուսը հիմա ստորագրում են, 6-ը հայտարարել են, որ առանց նախապայմանների կմիանան եւ 8-ը կլրանա եւ նաեւ Հայաստան դաշինքի падգամավորները նույնպես կմիանան։ Այսինքն քանի որ process-ը արդեն པարզ է, մեկու մեջ հետո առաջի խնդիր չեմ տեսնում, չէ՞։ Կարող է Հայաստան падգամավորները գան ավելի շուտ ստորագրեն, հետո պատիվ ունեմ, մեզ համար որևէ տարբերություն չկա։ Այո, հիմա պարոն Աղազյանին խնդրենք ստորագրի որպես падգամավորների ներկայացուցիչ դիմումը ուղղված ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանին, սա հիմնավորումն է, ուզում եմ ասեմ, մենք շատ կարճ հիմնավորում ենք գրել, որ հակառակ կողմը, սա փաստաբանական տակտիկա է, չպատրաստվի, այստեղ գրված է, որ կառավարության ղեկավարը շեղվել է կառավարության ծրագրից, էականորեն շեղումներ է թույլ տվել եւ հետեւաբար ենթակա է անվստահության հայտնման, համապատասխան փաստաթղթերն են Եվ այստեղ խնդրելու եմ պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլանյանը արդեն падգամավորների, խնդրեմ մոտիկից ցույց տաք, որ կա ցանկ, այսինքն այստեղ գրում է կանոն ազգանուն, ստորագրություն եւ падգամավորի հերթական համարը։ Պարոն Ասլանյանը Այսինքն սիրելի հայրենակիցներ, այսպիսով գործընթացը մեկնարկեց, այստեղ այն падգամավորների ստորագրությունների տեղերն են Մենք մինչև 60 ունենք, տեղ կա, որ կգանք ստորագրեն, փաստաթուղթը մնալու է պարոն Ասլանյանի աշխատասենյակում, եւ ես ստորագրում եմ իմ համաձայնությունը, որտեղ ազգային ժողովի կանոնակարգ օրենքով պարտադիր է, որ ես համաձայնություն եմ տալիս, որպեսզի անվստահության գործընթացում ազգային ժողովի падգամավորների առնվազն 1/3-ը, սկսելով անվստահության գործընթացը, առաջարկում է որպես վարչապետի թեկնածու որը պարտադիր պայման է, այսինքն մինչև այսօր չեն ունեցել վարչապետի թեկնածու եւ ուղղակի վեճեր կար, խոսքում են դիմադիր խմբակցությունների մասին եւ փոխադարձ վիճաբանում էին, հիմա այս խնդիրը կարգավորված է։ Աստված մեզ հետ, հիմա ես կխնդրեմ եւ մնացած բանջող փաստաթղթերն են, փաթեթը այստեղ կլինի պարոն Ասլանյանի մոտ, падգամավորները ստորագրելուց կարող են նաև ծանոթանալ, վստահ եմ, բայց այստեղ ինչ-որ բան չկա մամուլում հրապարակելու, որտեղ ես ասացի, որ հիմնավորումներն շատ կարճ են։ Հիմա կխնդրեմ պարոն Ասլանյանը եւ պարոն Աղազարյանը խոսք ասեն, եթե կուզեք շատ կարճ խոսք ասել։ Նախ շնորհակալություն։ Իսկապես այսօր ես համարում եմ, որ պատմական օր է մեր նոր պատմության ընթացքում սա առաջին դեպքն է, որ ամբողջությամբ օրենքի տարին համապատասխան մենք նախաձեռնում ենք մի գործ, որը ամբողջությամբ ծառայելու է մեր պետության ու պետականության նորովի զարգացումներին։ Ինչպես սկսվեց այդ process-ը, երբ
նախ ասեմ, որ մեր կուսակցությունը, երբ որ պարոն Աղազարյանի հետ մենք դա հիմնեցինք, մենք հայտարարել էինք, որ բոլոր այն ուժերի հետ, որոնք գտնվում են Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքում, մենք չենք համագործակցելու, ինչպես նաև պետք է անենք ամեն ինչ, որպեսզի նոր ընտրություններում Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ։ Եվ այս ֆոնի վրա ուրեմն երբ որ Էդուարդ Ղազարյանը եւ Նարեկ Մալյանը ձեռնարկեցին այս process-ը, բնական է, որ մենք չէինք իրենց հետ գնա։ Դե իրանք տեխնազոյ չեն առաջարկել, որ գնաք։ Այն բան նաև չէ, այդ էի ասում, քանի որ իրենք հայտարարել են, որ տեխնացու չունեն, բացի դրանից, երբ հայտարարություն եղավ, որ պատիվ ունեմը եւ Հայաստան դաշինքը առանց նախապայմանների կմասնակցեն իմպիչմենտին, եթե Հայաստանը հայտարարեց, որ եթե 8 լինի, ուրեմն կլինի։ Եվ այդ դեպքում, երբ որ նաև պատիվ ունեմ խմբակցությունն էլ հայտարարեց, որ իրենք պատրաստ են առանց նախապայմանների, մենք պարոն Աղազարյանի հետ ձեռնարկեցինք դա եւ հիմա հարցը արդեն գնդակը, ինչպես ասում են, իրենց դաշտում է։ Թող գան, եթե իրենք անկեղծ են, եթե իրենք իսկապես ուզում են, որ բան փոխվի, եթե իրենք ուզում են Նիկոլ Փաշինյանին հեռացնեն, պետք է իսկապես հեռացնեն, թող գան մասնակցեն, թող հնարավորություն տանք, որպեսզի լինի նոր ընտրություններ ու ճիշտ ընտրություններ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ նաև վստահության համար, պարոն Ասլանյան։ Նախ ես ցանկանում եմ շնորհակալություն հատել պարոն Մարոկյան մեր առաջարկությունը ընդունելու հարգելու համար։ Մենք շատ կարևոր, շատ այդպես կոչված վճռական ընտրություն ենք կատարել իդեմս ձեզ, եւ դա հեշտ չի եղել, որովհետեւ մենք ունեցել ենք 7 տեխնացու, մեկը մեր կուսակցության վարչության անդամ, երիտասարդ անդամ Լյուբա Մխիթարյանը, մյուսը եղել է իմ տեխնացությունը, եւս 5 հոգի եղել է մեր կուսակցությունից դուրս տեխնացուներ։ Ես շնորհակալություն եմ հայտնում եմ մյուս 4-ին պատրաստակամության համար մեր հետ հարցը քննարկելու, բայց այդուհանդերձ վերջում որոշվեց, որ քննարկման առարկա կդառնա ձեր տեխնացությունը, իմ տեխնացությունը եւ պարոն Լյուբա Մխիթարյանի տեխնացությունը։ Վարչությունը քննարկելով հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, շատ հանգամանքներ, ձեր անցած ճանապարհը, ձեր ներդրումը պետականության մեջ, ձեր քաղաքական անցած ճանապարհը, որ միաձայն որոշեց կանգնել ձեր տեխնատության վրա։ Ինչ է տալիս մեզ սա։ Ընդդիմությունը այս մի քանի տարիների ընթացքում փողոցային պայքարով ձգտում էր հասնել մի իրավիճակի, որպեսզի 1 տարով ձևավորվեր այսպես կոչված իշխանություն, կարգի բերվեր այսպես կոչված որոշ բաներ եւ գնային ընտրությունների։ Դա չի հաջողվել ընդդիմությանը։ Հիմա, ինչպես պարոն Ասլանյանը նշեց, այն հանգամանքից հետո, երբ որ երկու խմբակցությունները հայտարարեցին, որ իրենք տեխնատություն չունեն, բայց պատրաստ են միանալու, մենք այդ ժամանակ նախաձեռնեցինք։ Մենք միջև չէինք նախաձեռնում, որտեղ մենք չունենք այդ հնարավորությունը, մեր հնարավորությունները շատ համեստ են։ Եվ առաջարկեցինք, հիմա, եթե միանան մեզ եւ հաջողվի impeachment-ի գործընթացը հասցնի տրամաբանական ավարտին, ապա մենք ունենք ճիշտ այդ 1 տարի ժամանակը մոտավորապես, որի ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կա, ազգային ժողովում Հայաստան դաշինքը կա, ազգային ժողովում պատիվ ունեմը կա, ազգային ժողով իր բոլոր հետևանքներով հանձնաժողովների անդամներ եւ այլ, եւ մենք բոլորս հնարավորություն կունենանք 26 թվականին իրականացնել մեր պատմության մեջ ամենալիգիտիմ, ամենաթափանցիկ, ամենամաքուր արդար ընտրությունները։ Եվ միջև ընտրություններն էլ յուրաքանչյուրը, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, թող հանդես գա ժողովրդի առաջ ծրագրային դրույթներով մեր պետականության առաջ ծառացած կարևորագույն մարտահրավերների լուծման տեսլականի իմաստով, մյուսները թող հանդես գան, մենք էլ հանդես կգանք եւ ժողովուրդը թող ձևավորի այն իշխանությունը, որ պետք է լուծի այդ խնդիրները։ Նորից շնորհակալություն պարոն Մարոկյան։ Շնորհակալ եմ վստահության համար։ Սիրելի հայրենակիցներ, զինանշանը։ Այո, հիմա, սիրելի հայրենակիցներ, զինանշանն է եղել։ Պարոն Ասլանյանը պնդում է, որ զինանշանը անպայման նկարվի, տեսեք, եթե այս process-ը տապալվի, իսա կարող են տապալել միայն այս պահին ընդդիմադիրները խորհրդանի,
իմացեք Հայաստանի զինանշանը գնում է փոփոխության եւ Հայաստանի Հանրապետությունը վերածվելու է գնում է այն ճանապարհով, որ դառնա Արևմտյան Ադրբեջան։ Երկար ձեզ չծանրաբեռնենք, պարոն Ասլանյանը, պարոն Աղազարյանը, ես, մեր թիմակիցները բազմաթիվ հարցազրույցներ են տալիս, պարզաբանումներ են տալիս, մենք միշտ կապի մեջ կլինենք, այս պայից սկսված մեծ հաշվով մենք երեքով անելու բան չունենք, որտեղ մեր անելիքը հարված է, այս պայից սկսած անելու բան ունեն Հայաստան խմբակցության падգամավորները եւ պատիվ ունեն խմբակցության падգամավորները, եթե նրանք իրապես ուզում են Նիկոլ Փաշինյանին հեռացնեն։ Պետքա գան, սա որ սենյակն է, աշխատ 125 աշխատասենյակ падգամավորի պարոն Ասլանյանի եւ ստորագրեն այս ձևաթուղթը։ Եթե հանկարծ ուզենան, որ մենք տանենք, որ իրանք ստորագրեն, դա էլ կանենք։ Շնորհակալություն, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։